Վրաստանի հաջորդ վարչապետի պաշտոնում իշխող վրացական երազանք կուսակցությունն առաջադրում է ֆինանսների նախարար Մամուկա Բախտաձեի թեկնածությունն։ Այս մասին վրացական երազանքի ներկայացուցիչները հայտարարեցին քիչ առաջ կուսակցության ղեկավար Մարմնի ավելի քան 1 ժամ տևած նիստից հետո։ 36-ամյա Բախտաձեն մի քանի տարի շարունակ ղեկավարում էր վրացական երկաթուղիներ ընկերությունը, 2017-ի նոյեմբերին էլ նշանակվել էր ֆինանսների նախարարի պաշտոնում։ Ինձ համար այս պաշտոնի ստանձնումը մեծ պատիվ կլինի։ Իմ գործունեության ընթացքում հիմնական առաջնահերթությունները լինելու են վրաց ժողովրդի ընտրության, Եվրատլանտյան ինտեգրման գործընթացի հետագա ծավալումն, ինչպես նաև նորարարական համապարփակ բարեփոխումների անցկացումը, նշում էր վարչապետի պաշտոնում առաջադրված Մամուկա Բախտաձեն։ Խորհրդարանի կողմից հաստատվելու դեպքում Բախտաձեն կդառնա 3-րդ գործիչը, որ կզբաղեցնի կառավարության ղեկավարի պաշտոնը Բիդինա Իվանիշվիլիի 2013-ին ներկայացրած հրաժարականից հետո։ Վրաստանի քաղաքական շրջանակներում, սակայն, վստահ են, Իվանիշվիլին հերթական անգամ խուսափում է պատասխանատվությունից, գերադասելով ստվերային դերակատարությունը և վարչապետի պաշտոնում նշանակում իրենից լիակատար կախվածության մեջ գտնվող ենթականերից մեկին։ Մասկարադիս պերիոդի, ոդեսաց ուծեպ իրչևիան պրեմիեր մինիստրը։ Մենք պետք է վերջ տանք քաղաքական դիմակահանդեսի այս ժամանակաշրջանին, երբ վարչապետեր են ընտրվում, սակայն ոչ Վրաստանի հանրությանը, ոչ էլ մեր գործընկերներին արտերկրում պարզ չէ, թե ինչ սկզբունքով են ընտրվել այդ մարդիկ։ Եթե մենք խոսում ենք եվրոպական ուղղընտրության և եվրոպական չափանիշներին համապատասխանող պետության կերտման մասին, ապա պետք է հասկանանք, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնում է իշխող կուսակցության ղեկավարը։ Այդ իսկ պատճառով էլ ես կարծում եմ, որ եթե մենք խոսում ենք պատասխանատու քաղաքականության, պետության և հանրության համար հասկանալի կառավարման համակարգի ձևավորման մասին, ապա հենց Բիդինա Իվանիշվիլին պետք է զբաղեցնի վարչապետի պաշտոնը։ Արձագանքելով կառավարության հերթական փոփոխությանն, այսօր հայտարարում էր Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին։ Ռոմլիս միմարտած არ გაჩდება კითხვები რატო წავიდა თანამდებობიდან და რომელიც პასუხისგებელია თავის Իշեցնեմ, որ Վրաստանի վարչապետը հրաժարական ներկայացրեց 3 երեկոյան, 2015-ի դեկտեմբերից կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող Քվիրիկաշվիլին իր այս քայլի գլխավոր պատճառ որպես մատնանշում էր իշխող վրացական երազանքի ներսում առկա տարաձայնությունները։ Երեկ կայացավ մեր քաղաքական թիմի հավաքը, որի ընթացքում մի շարք հրապարակային հայտարարություններ հնչեցին։ Իմ և իշխող թիմի միջև մի շարք ուղություններով տարաձայնություններ են առկա։ Խոսքը մասնավորաբար մեր կառավարության վարած տնտեսական քաղաքականության մասին է։ Ցանկանում եմ նաև ընդգծել, որ վերջին մի քանի ամիսներին մի քանի հիմնարար թեմաների շուրջ ես և վրացական երազանքի ղեկավար Բիդինա Իվանիշվիլին ևս տարբեր մոտեցումներ ունեինք։ Ես դա բավական նորմալ գործընթաց եմ համարում, հայտարարում էր Վրաստանի արդեն նախկին վարչապետը։ Ես նորմալուրի պրոցեսիա Վրացական երազանքի ներկայացուցիչներն ի դեպ այսօր որոշ մանրամասներ են հաղորդել Քվիրիկաշվիլի հրաժարականի իրական դրդապատճառների մասին։ Կուսակցության անդամ Դավիթ Չիչինաձեն Ռուստավի 2 հեռուստաընկերության եթերում պատմում էր, որ իշխող թիմի ներսում առկա հիմնական տարաձայնությունները վերաբերում էին երկրում տիրող տնտեսական կացությանը։ Հիմնական տարաձայնությունները, որ առկա էին վարչապետի և Իվանիշվիլիի միջև, վերաբերում էին բանկային համակարգի կարգավորումներին, ինչպես նաև Անակլիայի նավահանգստին, որը վերջերս հանձնվել էր գործարար Մամուկա Խազարաձեին պատկանող ընկերություններից մեկի, նշում է պատգամավորը։